Վիճահարույց հայրցը, որ մենք ունեցել ենք Բաքվում, դա բռնցքամարտիկների ելույթներն էին։ Այնտեղ այդ երեք բռնցքամարտիկի մասին խոսք չի կարող լինել, բոլորը միակարծիք ընդունեցին, որ մերոնք պարտվել են։ Իսկ ինչ վերաբերում է ընդհանուր մրցավարության, բոքսը, ընդհանուր մրցավարությունը բոլորի զայրույթներ առաջացնում, թե հայերի, թե ուկրաինացիների, թե բելարուսների, թե հունգարացիների, որովհետև կանոնակարգված մրցավարություն միջազգային ֆեդերացիայում, այդպես էլ մենք չհասկացանք, կա թե չկա։ Չոր նոր համակարգ են մշակել, երբ որ 5 մրցավար նստում են ու միավոր չեն տալիս։ Հայաստանի Հանրության յուրաքանչյուր մարզիկ, որը մասնակցում է միջազգային մրցաշարին, իհարկե լինում են մարդկային գործոններ, մարդկային սիմպատիաներ եւ այլն եւ այլն։ Բայց ինչ որ խայտառակ մրցավարություն, ինչ որ ակնհայտ կողմնակալություն, սենց պիտակավորումներ ես ուղղակի չեմ կարող տալ, որովհետև չի եղել։ Յուրաքանչյուր մրցաշարի մեկնելուց մենք ունենք կանխատեսումներ։ Ընդհանուր առմամբ կանխատեսումները, եթե ընդհանուր հաշվարկից ավելացնենք, ապա մենք ակնկալում էինք 3 մեդալ։ Ունեցանք 1 մեդալ։ Սակայն հաշվի առնելով, որ մենք Բաքու ենք մեկնում, հաշվի առնելով, թե ինչ պայմաններ, հոգեբանական, կասեմ, կամ մարզիկների գեր պատասխանատվության զգացումը, բնականաբար մեր ղեկավարությունը, թե ՀԱՈՒԿ-ը, թե առանձին ֆեդերացիաները բազմիցս նշել են, որ մենք արդեն այն մարզիկները, որ արդեն մեկնում են Բաքու, արդեն հաղթող են իրանք, հաղթանակած են արդեն։ Այդպես պատճառով մարզականը, անկեղծ ասեմ, արդեն մղվել էր երկրորդ պլան, նաև մեր հասարակությունն էր դրա մեջ ինչ որ չափով մեղքի բաժին ուներ, որովհետև ճիշտ հասկացեք, ամեն անգամ ընդհանրապես հաճելի չի, երբ որ մտնում ես տարբեր կայքեր, տարբեր կոմենտներ ես կարդում, որտեղ նշվում է, որ այս երեխեքին տանում եք թշնամու, եսին վերան, գյուլի բերան, մտածեք ձեր անվտանգությունը, իրանք որևէ խոստում չեն պահի, ձեր վիզները կտրելու են, կամ մի հատ ես այդ լրագրողին ճիշտ ասած պարզապես ոչ թե որպես լրագրող ու սպորտի ներկայացուցիչ, այլ որպես մարդ, պիտի հարցնամ, գրելա, ասում ա գնացեք գիշերը մի քնեք, որ Ռաֆ, ինչ այդ, ինչ Սաֆարովա, Սաֆարովը գալու ա վիզներդ կդրի, ու էդի լրագրողի գրած ա, էդի լրագրողի ինչ որ արած բան ա, կազմակերպել էին բավական բարձր մակարդակով, եւ բոլոր, պետք է ներկայացնեմ հետեւյալը, որ բոլոր երկրների, բոլոր այսպես ասենց վարշություններ կամ բլոկերը, հա, խոսքի անվտանգություն, սնունդ, տրանսպորտ, communication, relationship, հա, այդ բոլորը ինչ էին արել, վերցրել էին Ավստրալիայի, նո Սիդնեյի օլիմպիական խաղերի այդ համապատասխան պատասխանատուն իր թիմով Ֆրանսիայի, այսինքն Սոֆի Լորանտին էին բերել, այսինքն խոսքով բոլորը իրանք վարձու աշխատողներին վարձել էին, եվ այդ բոլորը կազմակերպել էին այն մարդիկ, որոնք ունեն մեծ փորձ օլիմպիական խաղեր անցկացնելու համար։